Gevor, ասում եմ այսօր են Մասկվիչա զապա մաներ մուներ են մաշտեկը չկայնստենք։ Հեսա մի հատ կարքին ավտո կգա, կայնստենք վիրուշկեն շատ կլինի, կետան տուն։ Հա, բայց գգա։ Էն աճա։ Արա տղեկ ջան, ես ձեր ցավը տանեմ։ Ես ձեր այն բախտավոր ջանին մեռնեմ, աղբեր ջան, արա բամար ձեր նման բախ չունենար իմ նման տղու կանգնեցներ։ Ռազունիս կանգնեցրել եք, իմացեք դուք պրոբլեմ չունեք։ Ցավները տասեք, մյա ցավը զրկեմ։ Մաշնի տեղած մոտը խիկը ծրած չի։ Աղբեր ջան, ես ձեզ ասի դուք պրոբլեմ չունեք, էլի։ Ես քեզ 20 դոլար։ Ես քեզ 20 դոլար։ Ես քեզ 20 դոլար։ Ինգեր ջան, ես մեքենայի ապակիները ինչ են անթուլատրելի մուկ։ Այ մարդ, այդ առումով էլ պրոբլեմ չունեք, էլի։ Ես քեզ 50 դոլար։ Ես քեզ 50 դոլար։ Ես քեզ 50 դոլար։ Հələ միրավել է։ Բավցեշ կա ունես։ Ես քո ուշադիր ջանին մեռնեմ, աղբեր ջան։ Ես քեզ 100 դոլար։ Ես քեզ 100 դոլար։ Ես քեզ 100 դոլար։ Լավ է, դի հասկացան կապեր։ Բրավա ունես։ Ասել եմ, չէ պրոբլեմ չունեք։ Ես քեզ բրավա։ Ես քեզ բրավա։ Ես էլ քեզ բրավա։